բարի լույս բոլորին, եկել ենք Դավիթի մազերը կտրելու, այս անգամ Կոմիտաս ենք եկել, շտապա, պետք չեմ ուզում հասնեմ երրորդ մաս, իսկ Կոմիտասը մեզ 1000 անգամ ավելի մոտ է, քան երրորդ մասը, երրորդ մաս ասելով Արշակունյաց էլի միշտ Երևան մոլում եմ կտրում, այստեղ ինչ-որ մանկական սալոն կա, այդտեղ ենք եկել կտրենք, հիմա փորձենք, տեսնենք, եթե լավ կտրի, միշտ այդտեղ կկտրենք։ Այսօր Սոֆուլի ծնունդին պետք է գնենք Kids Rock-ին գնալու։ Այսինք բուբու սալոնը։ Դա դա։ Դա մազեր, դա կտրում։ Да? Люлю, где? Душ-то рук. Да ведь и тяну. Пущаю кейс. Շամպունում լավ կանել պրեսին դուստանց, ինքը մաշկին խետովություն չէ դարկս կմերում։ Դավ պրտյան։ Այն ճեք այն աղջիկ չէ չէ ժտա։ Ծաղիկներ ենք վերցել Սոֆիային, ու գնում ենք։ Սով դեվերջնու, Սով! Լուս շուշու, տեսներ բորներ պակասներ։ Սով, դե ինչունի ծաղիկները։ Սով, դե քիզ են բերել ծաղիկները, թոխը լեսի Նատաշա։ Վերցրա ապերի ձերից, քո ծաղիկներն ա, Սով։ Նրոնց է կայն են նա, ան ասում են։ Այսօր քո ծնունդն է, ուրախ է, Սով, Սով, Հեշով ծնունդ կչիքներ, գնամ, դով, եկել ես կուրիկի ծնունդի, հատղ ես, Thank you.
գիրքը օրիգինալ բարեկ, դավայ։ Եկել են խաղալ ու Դավիթն ու Սոֆան։ Լավն է։
է Դավիդին պահեց, ես էս նորմալ ոչ մի բան չէի գրեմ, ինքի սալատ գերա, ուստեղ սենց խաղում են, Դավիդ լավ է, Արամ լավ ես, հազը տանցավ, վազվզել էր Արամը, հազում էր։ Միրան նստած շոչ եմ մեկով, մենք արդեն տանն ենք ու Դավիթը կարակ հալտում, պրոստը կարակ, դե ասա բարի գիշեր, բարի գիշեր, բարի գիշեր, ես ինչա կպետ դեմքիս Դավկաս,